մենք հիմա գտնվում ենք Բուսաբանական այգու հարավային հատվածում, որտեղ որ նախատեսվում է իրականացնել են անտառ պուրակը, որը մենք արդեն փաստորեն քանի կես տարուց ավել է մշակման մեջ է, քննարկումների մեջ է, սա այն արդյունքն է, աշխատանքի, որը կատարվում է խմբային և թիմային աշխատանքային թիմի գործունեության ընթացքում, քաղաքապետարանի, համալսարանի և մի շարք կազմակերպությունների համատեղ աշխատանքի ջանքն է սա, պետք է կազմակերպվեր արվեստի, միգուցե նաև արվեստի օգնությամբ արտ ինստալյացիա, որ ասում են մի միջավայր, որը կխորհրդանշեր մարտածին գործոն, մասնավորապես կենաց ծառի այն հուսադրող գաղափարը, որ սկզբից նշեցինք, այդ գաղափարի արտացոլանքը կլներ արվեստի միջոցով ստեղծավորել կենաց ծառի գաղափար, թվայնացված լուսավորություններով, այսինքն լրիվ ժամանակակից այսօրվա մի հատ կերպար պետք է գտնեինք, և նաև ուսումնասիրության արդյունքում գտնելով նաև, քանի որ սա Բուսաբանական այգու մասն է, գլխավոր հատակագծի վրա որոնում ես, այնտեղ ներքևում ճանապարհի մեծ ու հիմնական առանցքներից մեկը տանում է դեպի հատված, որը ժամանակին պետք է լիներ Ստալինի պատվանդան, այնտեղ մի հատ պուրակ էր ձևավորվում, իհարկե այսօր է դել, ոնց որ դա ուզում ենք շարունակեինք զարգացնել ճարտարապետական գլխավոր հատակագիծը, բայց այնտեղ արդեն տեղադրելով բնական կենաց ծառ ու ձևավորվում էր վիզուալ կապ բնությունից սկսված մի գաղափարի, կերպարի և մարդածին դա շարնակող մեր ես միջամտությունը, ստացվում էր բնական ծառ շատ սենց տեսքով արժեքավոր և մարդածին ճակերտներում կենաց ծառ, որը որ իրականում մի միջավայր է, հավաքման տեղ է, որը որ խորհրդանշում էր այդ գաղափարը, ինչի համար ենք մենք ստեղ հավաքվել, լինելու են հատվածներ, որտեղ մարդիկ նստելու են, հանգստանալու են, հա, հիմնական ճանապարհի ընկից և մեջը լինելու է բաժանում հեծանվուղիներ, ճեմուղիներ, նույնիսկ որոշ արահետներ, մտկեր կան էլի ոնց որ բարձրանա մի քիչ մակարդակով վերև իջնի, այսինքն շատ դինամիկ էլի բազմակողմանի տենց մոտեցում ելնելու ճարտարապետական այն գաղափարը, որը պետք է փոխել դեպի շարունակություն, այդ առումով է այս միջավայրը ձևավորում որպես հուսադրող և ավել շատ կյանքին ուղված և շեշտադրված միջավայր, բնականաբար այդ ինֆորմացիան լինելու է, բայց ոչ որպես ուղակի սենց կերպար կամ բնականաբար պատմություն է լինելու, ցուցանակներ լինելու, բայց ոչ շեշտադրող այն ծանր ինչ-որ փորձի վրա շեշտադրումը կարծում եմ, որ այստեղ չի լինի, որտև շեշտը հենց կյանքի պուրակ է վերջի վերջո սա դառնում, նախնական նախատեսվում է գարնան անել մեկնարկ, որ ծառատունք սկսվի, որ արդեն որոշ աշխատանքներ միգուցե կլինեն, իհարկե մի քիչ դժվար է ասել, որտեվ տարածքը բավականին մեծ է, 28 մոտապես մինչև 30 հեկտար տարածք է, որը նախատեսված է մենակ սրա համար, 12,000-ից մինչև 14,000-ի ծառ նախատեսվում է մաս-մաս փուլերով իրականացնել ծառատունք, սա այն տեղն է, ոնց որ նշեցինք են տրամաբանական ավարտն է մեր այն պարուրաձև ճանապարհի, և նաև հենց աշխարհագրական իր այս բլուրի դիրքով այն կետն է, որտեղ որ պետք է հավաքման այդ հատված, այդ անկյունը պետք կալնի, և արվեստի այն ինստալյացիան, որը կխորհրդանշի մարդածին կենաց ծառը։